Բանակային շաբաթն ամփոփելու ժամանակն է բարի երեկո։ Թողարկման մեջ տեղ գտած գլխավոր թեմաների մասին նախ համառոտ։ Մասնակցել հայրենիքի պաշտպանությանը ոչ թե խոսքով, այլ գործով։ Եռամսյա հավաքների մասնակիցների ինտենսիվ մարզումները շարունակվում են։ Վստահ և վաստակած հաղթանակ, 4-րդ տարին անընդմեջ մեր երկրում անցկացվող խաղաղության մարտիկ, մրցույթի առաջատարը Հայաստանի զինված ուժերի թիմն է։ Հատուկ ռեպորտաժ Ռուսաստանի Դաշնությունից, ամփոփվել են միջազգային բանակային խաղերի արդյունքները։ Զգոն ու պատրաստ ցանկացած պահի պատժել հակառակորդի ցանկացած ոտնձգություն, դիրքապահների շուրջօրյա մարտական հերթապահությունը զինուժի օբյեկտիվում։ Անմնացորդ նվիրում և անձնվեր ծառայություն, օդային սահմանների ապագա պահապանները հանդիսավոր երդմամբ վերահաստատել են հայրենիքին պատվով ու փառքով ծառայելու պատրաստակամությունը։ Օգոստոսի 25-ից Հանրապետությունում մեկնարկած եռամսյա վարժական հավաքներն ակտիվ փուլում են, հագեցած ինտենսիվ մարզումներով և մարտավարաշարային ու կրակային պատրաստության գործնական պարապմունքներով։ Զորահավաքի մասնակիցները ամենայն լրջությամբ ու պատասխանատվությամբ են վերաբերվում իրենց առջև դրված խնդիրներին, քանի որ քաջ գիտակցում են հայրենիքի պաշտպանության գործում նմանօրինակ վարժական հավաքների կազմակերպման խիստ կարևորությունն ու անհրաժեշտությունը։ Պահեստազորայինները վերհիշում և օրեցօր կատարելագործում են իրենց ռազմական հմտությունները, ինչի մասին են փաստում նաև նրանց հրամանատարները, ուսումնական պարապմունքների ղեկավարները։ Բաց երկնքի ներքո պատերազմականին առավելագույնս մոտեցված պայմաններում եռամսյա վարժական հավաքների մասնակիցները մեկը մյուսի հետևից խոցում են ուսումնական թիրախները, հղկում ու կատարելագործում են բուժօգնության ցուցաբերման, շարային ու կրակային պատրաստության հմտությունները։ Առաջինը պետք է առնասության դաթարեցում անենք, որը կատարվում է շուտով։ Այսպես ու ամեն օր ուսումնական կետերում մարզվող պայստազորայինները հյուրացնում, այնուհետև գործնականում են կիրառում սպանայից փոխանցված գիտելիքները։ Պարապմունքի ղեկավարը անձնակազմին ընթերցում է անվտանգության կանոնները, ինչպես զբաղվել անվտանգության կանոնները զենքի, քանդման, հավաքման և վերահսկության ընթացքում, որպեսզի անվտանգությունը անձնակազմի պահպանվի։ Մեկ այլ ուսումնական կետում ուսուցանվում է մարտից առաջ կրակային դիրքի զբաղեցումն ու կրակի վարումը։ Ջոկ, մարտի առաջ իրականացնում է պարապմունքը մարզվելու առավել պատրաստ լինելու համար։ Շարքային Բոյաջյանը պատրաստ է մարտի։ Քրիստոս Սերժատ Աբրամյանը պատրաստ է մարտի։ Շարքային Մնացականյանը պատրաստ է մարտի։ Կատարեցնել կրակը։ Գումարտակի հրամանատարի հետ անցնում ենք ուսումնական կետերով և հանդիպում պայստատուփերի լիսկավորումն ու լիսկաթափումը, փակաչկերով զենքի քանդումն ու հավաքումը ըստ նորմացույցների իրականացնող պայստազորայիններին։ Նպատակն է ուսուցանել զինծառայողին գիշերային պայմաններում զենքի ճկուն տիրապետելուն։ Հետելուց հետո 3.5 դժվար է ուսման մեջ հեշտ մարտում, հիշեցնում է փոխգնդապետն ու հավելում։ Ձգտում են արդյունքներով աչքի ընկնեն կրակային պատրաստությունից, մարտավարական պատրաստությունից, դիտակցում են, թե ինչի է համար է իրականացվել այս պարապմունքները և այս հավաքը։ Գումարտակի հրամանատարի համաձայնումը հաստատում են հենց իրենք, պայստազորայինները, ասում են պատրաստակամ են ներկայացել հավաքներին, երբեք չեն թերագնացել դրանց դերը 2 տասնյակ առաջ բանակում յուրացրած ամրապնդելու և կատարելագործելու հարցում։ Պարոն Մայոր Շարքային Միքայելյանը պատրաստ է մարտի։ Մեծ ուրախությամբ ու սիրով եմ ներկայացել այս եռամսյա հավաքին, որովհետև այսօր մենք գտնվում ենք այնպիսի ռազմական իրավիճակում, որ բոլորիս պետք է յուրաքանչյուր մարդ, ով գիտակցումով ապրում է Հայաստանի Հանրապետությունում, պետք է իմանա իր դերն ու նշանակությունը նախ և ռազմական գործողությունների ժամանակ իր գործողությունները։ Մեծ պատրաստակամությամբ եկել եմ, կամավորել եմ ԵԿ-ի սկզբանը, այսօր էլ շատ մեծ հաջողություն պատրաստ ամեն ինչի մասնակցում եմ ու ասեմ, որ շատ գնահատելի բաներ են ու թող բոլորը մասնակցեն բոլորն ու իմանան։ Ամենօրյա այս գործընթացը առաջին իսկ օրվանից գտնվում է զինված ուժերի և պաշտպանության նախարարության ղեկավար կազմի ուշադրության ներքո։ Ողջույն ձեզ։ Ողջույն, պարոն նախարար։ Այս շաբաթ մասնավորապես թե պաշտպանության նախարարը և թե զինված ուժերի գլխավոր շտաբի պետը անձամբ եղան եռամսյա վարժական հավաքների անցկացման շրջաններում, տեղերում ծանոթացան ավանդերի կենցաղային պայմաններին և պայստազորայիններին մատուցվող սննդի որակին։ Գրակել եք արդեն։ Ցերեկային է, ամեն ինչ էր։ Գիշերային էլ այո։ Սնունդը ո՞նց է։ Հաստատ լավ է։
Դիմելով պայստազորայիններին, Արշակ Կարապետյանը հորդորեց անել հնարավորը վերապատրաստման գործընթացը առավել արդյունավետ իրականացնելու համար։ Նա նաև հիշեցրեց, որ մենք ենք մեր սահմանների երաշխավորը և որ հենց մարտական պատրաստականությունից է կախված մեր երկրի խաղաղ ապագան։ Պետք է սովորենք, որ հարկեղած դեպքում կարողանանք և պաշտպանենք մեր երկիրը։ Բացի մեզնից ոչ մեկ չի պաշտպանելու, մնացածը լավագույն դեպքում օգնող են, բայց պաշտպանողը մենք ենք մեր երկիրը։ Նախարարի հետ համակարծիք էին նաև պայստազորայինները, որոնք հավելեցին, ով եթե ոչ իրենք, ինչպես եթե ոչ նման հավաքների միջոցով։ Մենք ապրում ենք սովորական զինվորի առօրյայով, կարելի ասել վերիշում ենք մեր բանակում ծառայությունը։ Կոնկրետ իմ նպատակը, որպեսզի կարողանամ լիարժեք պատրաստ լինել և անհրաժեշտության դեպքում կարողանամ զենք բռնել և օգտակար լինել հայրենիքիս։ Բոլորս գիտակցում ենք, որ սա արվում է մեր հայրենիքի համար, մեր ընտանիքների համար, յուրաքանչյուրս մեր հետևում, մեր թիկունքում ունենք սպասող հայր, մայր, քույր, եղբայր, զավակ ու ամենքս պատրաստ ենք մեր կարողացածի չափով պաշտպան կանգնել նրանց, ինչպես նաև ամենակարևորը մեր հայրենիքին։ Ներսես Սիվանյան, Հովհաննես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։Այլ թեմաների մասին, այս շաբաթ եզրագիծը հատեց միջազգային բանակային խաղերի շրջանակում Հայաստանում 4-րդ տարին անընդմեջ անցկացվող խաղաղության մարտիկ մրցաշարը։ Հետաքրքիր և բարդ ռազմամարզական ու մշակութային մրցաձևեր, առողջ ու ազնիվ մրցապայքար և արդյունքում վստահ ու վաստակած հաղթանակ։ Իսկ հաղթող պետությունը Հայաստանն է, լավագույնն է լավագույնների շարքում։ Այս տարի մրցույթին ներգրավված էին 6 երկրների հավաքական թիմեր, որոնցից յուրաքանչյուրն այս ընթացքում ուժերի առավելագույն լարումով ձգտեց լինել առաջատարների շարքում, տարբեր անհատական անվանակարգերում զբաղեցնելով պատվավոր առաջին հորիզոնականը։ Մրցութային վերջին շաբաթը մեկնարկում է ռազմամարզական ատլետ մրցաձևով, մասնակիցներն ուժերն են չափում մի քանի վարժաձևերում, վազք 100 մետր, ձգումներ պտտաձողի վրա, նռնակի նետում, դիպուկության և հեռահարության հաշվառմամբ։ Նախորդ տարվա համեմատ մասնակիցների պատրաստության մակարդակը կտրուկ բարձրացել է։ Հատուկ ուզում եմ շնորհակալություն հայտնել մրցավարական կազմին արդար և անկողնակալ վերաբերմունքի համար։ Առողջ և ուժեղ մրցակցություն է ընթանում։ Իմ արդյունքներից գոհ եմ։ Առաջին անգամ եմ Հայաստանում, տպավորություններս դրական են, քանի որ ամեն ինչ շատ լավ ու հետաքրքիր է կազմակերպված։ Սա նաև շատ լավ հնարավորություն է փորձ ձեռք բերելու համար։ Մրցապայքարը թեժ է։ Հավաքական թիմերի կին զինծառայողներն այսքանով ավարտում են տվյալ մրցափուլի ելույթները։ Անհատական հաշվարկով լավագույն արդյունքը հայ մասնակցինն է, ավագ լեյտենանտ Արմինե Գրիգորյանինը։ Մրցապայքարը շարունակվում է, մեկնարկում են ռազմամարզական հնգամարտը և մասնագիտական պատրաստության համալիր մրցումները։ Մասնակիցները պետք է վազքով հաղթահարեն ռելիեֆային բարդ տեղանքը, AK-74 ինքնաձիգով խոցեն թիրախները, նետեն դանակներն ու նռնակները, և որ ամենակարևորն է, գործեն արագ ու անսխալ։ Արդյունքներն ամփոփվում են, հայտնի է հաղթող մասնակիցը։ Տղամարդկանց անհատական հաշվարկով այս մրցափուլում առաջատարը Հայաստանի ներկայացուցիչն է, ավագ լեյտենանտ Հայկ Հակոբյանը։ Երկորյա մրցումների արդյունքների համադրմամբ էլ ընդհանուր հաշվարկով ատլետ մրցաձևում հաղթող է ճանաչվում Հայաստանի թիմը։ Երկրորդ տեղում Բելարուսն է, ուժեղագույն եռյակն էլ եզրափակում է Ղազախստանի զինված ուժերի թիմը։ Մրցութային վերջին շաբաթը եզրափակվում է կրակային պատրաստության դիպուկահար մրցաձևով։ Մասնակիցները 3 դիրքից խոցում են 100 մետր հեռավորությամբ թիրախները։ Յուրաքանչյուր վարժությանը հատկացված է 5 փամփուշտ։ Հրաձգության արդյունքներով թիրախներն առավել դիպուկ խոցում են Ղազախ մասնակիցները։ Արմենիա, спасибо։
տարեստարի մասնակիցների քանակ ավելանում է։ Եթե անցած տարի եղել է 4 պետություն, այս տարի մենք հյուրընկալել ենք 6 պետությունների եւ նպատակ ունենք, որ այսուհետ եւս մասնակիցների շրջանակը ավելի կավելանա։ Խաղաղության մարտիկ 2021-ի հանդիսավոր փակման ժամանակն է, արդյունքներն ամփոփված են, հաղթող թիմերը հայտնի։ Նախքան ուժեղագույնների անունները հնչեցնելն ու նրանց գավաթներով ու մեդալներով պարգևատրելը մրցաշարի հաջող անցկացման արդիվ մասնակից երկրների թիմերին Հայաստանի պաշտպանության նախարարն է ողջունում։ Արմենский народ переживает для себя. Հայ ժողովուրդն ապրում է իր պատմության մի շատ կարևոր ու դժվար շրջան, եւ չնայած դրան մենք ճանաչել ենք անել ամեն ինչ, որպեսզի այս մրցույթը անցկացվի եւ արձագանքներից դասելով այն կայացավ բավականին հաջող։ Հուսով եմ, խաղաղության մարտիկ մրցույթը Հայաստանում դարձավ մարտական եղբայրության ու խիզախության իսկական տոն եւ նպաստեց նաեւ միջազգային ռազմական համագործակցության ամրապնդմանը ի շահ խաղաղության եւ անվտանգության։ Մաղթում եմ ամենքիդ նոր, ավելի բարձր արդյունքներ եւ հաջողություններ, ամենայն բարիք բոլորիդ եւ խաղաղություն մեր երկրներին։ Всего вам самого доброго и всем нашим странам мира. Ուժեղագույնների մրցապայքարում նախ անհատական հաշվարկով առաջատար մասնակիցներն են պարգևատրվում։ Բոլոր մրցաձևերի արդյունքները համադրելուց հետո տղամարդկանց անհատական պայքարում հաղթողը Հայաստանի թիմից ավագ լեյտենանտ Հայկ Հակոբյանն է։ Բոլոր փուլերը դժվար էր, ամեն փուլ իր դժվարությունները ուներ։ Ունեցել եմ ատլետ նոմինացիայից առաջի տեղ։ Առաջի տեղ ունեցել եմ երկի եւ պարի կոնկուրսում, պարել եմ։ Այս հաղթանակը ես նվիրում եմ մեր ազգին, մեր բանակին, մեր հերոսներին։ Կանանց անհատական հաշվարկով Հայաստանի մասնակիցը երկրորդ տեղում է, առաջատարը Ղազախստանի ներկայացուցիչն է։ Ինձ համար ամենից բարդ ու հետաքրքիր մրցափուլը տեղանքում կողմնորոշումն էր։ Մրցումներն անցան բարձր մակարդակով։ Ուզում եմ Ղազախստանի թիմի անունից շնորհակալություն հայտնել Հայաստանին մրցախաղերը արդար ու անաչառ կազմակերպելու եւ անցկացնելու համար։ Շատ ուրախ եմ ու ոգևորված, որ այսքան շատ մրցանակային տեղեր եմ զբաղեցրել, իսկ անհատական հաշվարկով առաջին տեղում եմ։ Իր տպավորություններն ու գրանցած արդյունքներն է ներկայացնում նաև ռուս մասնակիցը։ Կուրսանտ Նիկոլայ Լագուտենկոն դարձել է այս մրցումների ռեկորդակիրը։ Ես Կալաշնիկովի ավտոմատից գրակելու ռեկորդ եմ սահմանել։ Նախորդ ռեկորդը 134 միավոր էր։ Ես հնարավոր 150-ից 139 միավոր եմ մասնակել։ Ընդհանուր առմամբ արդյունքներից գոհ ենք, կպարապենք եւ հաջորդ տարի կգանք ավելի ուժեղ եւ պատրաստված։ Իսկ տպավորություններս միայն դրական են։ Впечатление только положительное. Встречайте команду Республики Армения. Եվ պարգևատրման հարթակ են բարձրանում ընդհանուր հաշվարկով մրցույթի հաղթող թիմերը։ Երրորդ հորիզոնականում Ղազախստանն է, երկրորդում Ռուսաստանի Դաշնությունը, իսկ խաղաղության մարտիկ 2021 մրցույթի առաջատարը Հայաստանն է, վստահ եւ վաստակած հաղթանակով։ Մեր համար այս տարին շատ դժվար տարի էր, առավել քան երբևէ։ Բոլոր մասնակիցները գիտակցորեն պատկերացրել են ու մտածել են, որ պետք է հաղթենք այս տարի։ Եվ ամեն ինչ արել են այդ ճանապարհին, որպեսզի իրոք այս տարվա հաղթանակը լինի մեզ։ Հաղթողը հայտնի է հաղթական բարձր տրամադրությունը յուրաքանչյուր անկյունում ու լուսանկարում, ամփոփելով մրցույթի լավագույն պահերը, որոնցով էլ ոգևորված ու տպավորված խաղաղության մարտիկները կվերադառնան ծառայության ու կպատրաստվեն հաջորդ տարվա մրցումներին՝ խաղաղության մարտիկ 2022-ին։ Հովանես Պարաշյան, Հարութ Սաֆարյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ։ Ինչպես նախորդ տարիներին, այս տարի եւս Հայաստանի զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներ ակտիվորեն ներգրավված էին Մերձմոսկովյան Ալաբինո զորավարժանում ընթացող միջազգային բանակային խաղերին։ 42 պետությունների 277 թիմեր 5000 մասնակից 11 զորավարժանում պայքարեցին 3 տասնյակից ավելի մրցաձևերում։ Հաղթողները հայտնի են, այս տարվա խաղերի արդյունքներով Ռուսաստանը մրցաձևերի ճնշող մեծամասնության առաջատարն է։ Ի թիվս մյուս երկրների մի շարք անվանակարգերի պատվավոր հորիզոնականներում նաև Հայաստանն է։ Դավիթ Դավթյանի հատուկ ռեպորտաժը Մոսկվայից։
Մերս Մոսկովյան Ալաբինոն խոսում է այս փոքրամարմին երիտասարդի մասին։ Վահե Համբարձումյանը դարձավ բանակային միջազգային խաղերի մշակութային դեմքն ու լավագույններից մեկը։ Տպավորվել է ռուս հանդիսատեսը բազմազգ ջուրին ու բարձր միավորներ շնորել մեր հայրենակցին՝ Վահեն առանձին անվանակարգերի գավաթակիրը։ Отдельно могу сказать про Ваге. Ցանկանում եմ Վահեին առանձնացնել նանսաս տարիներին պարզապես ելույթեր ունենում մասնակիցեր։ Այսօր արդեն հաղթողների շարքում է կանգնում։ Ձայնն իսկապես հզոր է։ Բեմից դուրս Վահեն ավելի զուսպ է միտքը ձևակերպում է կարճ ու շտապում հաջորդ ելույթին։ Մաքսիմալ ուժերով ներկայացանք ու անկախ արդյունքներից գոհ ենք մեր ելույթներից։ Պարային փուլերում նույնպես հայ մասնակիցները ծափերի են արժանացել, կատարել են հայկական, ռուսական, կատակ պարեր։ Ջուրին էլ հետևել ու գերազանց գնահատական է նշանակել մեր արտիստներին։ Նոր հագուստներով ներկայացանք, նոր բեմադրություններով, 4 հոգեին մասնակցում մրցույթին, այդպես էր կարգը, կային տարբեր կարգեր, բոլորը մասնակցել ենք, ինձ թվում է արժանի կերպով, փորձել ենք ներկայացնել մեր ուժերը մաքսիմալ չափով, բեմադրությունները մատուցել բեմական, նրանց տպավորությունը բավականին լավ էր, ես մտածում եմ, որ նրանք բավականին տպավորված են հայկական պարերից մեր առանձին, նաև ներկայացրել ենք ռուսական պարեր, ներկայացրել ենք նաև իրենց արվեստի, իրենց դրանից նրանք կրկնակի ոգևորված էին եւ ես մեծ հպարտությամբ կարող եմ ասել, որ Հայաստանը այս տարի կարողացավ նույնպես պատվով ներկայացնել մեր երկիրը եւ հուսով ենք, որ կլինի շարունակական եւ արդար այս զինվորական խաղերը։ Մշակութային բանակ մրցույթում մեր թիմը 4-րդն է ընդհանուր հաշվարկով։ Առանձին անվանակարգերում արտիստները 2-րդ, 3-րդ հորիզոնականներն են զբաղեցրել։ Ընդ որում թիմերին գնահատելիս ժյուրին հաշվի է առել նաև բարեկամության տանը բացված ազգային տաղավարները։ Արդյունքները դրական են, մեր արջա դրած խնդիրները կատարեցինք, կարևորը լավ ելույթներ ենք ունեցել, արձագանքները պրոֆեսիոնալ ժյուրիի կողմից դրական էին, տպավորված էին բոլոր երկրները, մեծ ծանոթություններ, փորձի փոխանակություն ունեցանք եւ հուսանք մյուս տարիներին էլ ավելի լավ արդյունքներ կցուցաբերենք։ Բանակային միջազգային 7-րդ խաղերն ավարտվեցին, մասնակից 42 պետությունների 277 թիմեր, 5000-ից ավելի մասնակից 11 զորավարժանում պայքարեցին 34 մրցաձևում, որոնց հաղթողները հայտնի են։ Հայաստանն այս տարի նախորդների համեմատ ավելի համեստ կազմով էր մասնակցում, ավելի շատ դիտորդական մրցավարական առաքելությամբ էր զբաղված։ Հայկական պատվիրակությունը ընդհանուր առմամբ հետևում է համաբանակային խաղերի ամբողջ ընթացքին, ամեն օր ընդհանուր արդյունքները հավաքվում է խաղերի շտաբում եւ արդյունքները անհասկանալի այդ հարցերը քննարկվում է եւ որոշումներ են կայացում։ Մինչև այս խաղերի ավարտն արդեն քննարկվել են հաջորդ տարվա մրցույթները։ Հայաստանը 2022-ին կներկայանա խաղերի միանգամից մի քանի մրցույթի մեծ կազմով։ Արդեն կան առաջարկություններ, թե մեր կողմից, թե ընդունող կողմից, նայենք արդեն ոնց կստացվի։ Համենայն դեպս մենք պատրաստ ենք։ Այս տարվա խաղերի արդյունքներով Ռուսաստանը մրցաձևերի ճնշող մեծամասնության առաջատար է։ Հայաստանը լավագույններ տանտիրոջ կարգավիճակում։ Հայկական մյուս թիմերը զբաղեցրել են պատվավոր հորիզոնականներ։ Խաղաղության մարտիկ, որում գրավել ենք առաջին պատվավոր տեղը, մշակույթի բանակ մրցույթում հասել ենք հաջողությունների, տակտիկական հրաձիգ մրցույթում 17 մրցաթմերից 10-րդ տեղը, Էլբրուսյան շրջանում մասնակցել ենք ոչ լրիվ կազմով, այսինքն ոչ մրցութային կազմով, եւ որպես դիտորդ մասնակցել ենք Վարպետ Զինագործ եւ Մերիդյան մրցաձևերին։ Բանակային միջազգային խաղերի ավարտին հյուրընկալող երկիրը պարգևատրում է մասնակից պետությունների ներկայացուցիչներին։ Հայկական պատվիրակության ղեկավարն ու սպաները նույնպես արժանանում են մեդալների եւ խորհրդանշական նվերների։ Հայ-ռուսական բարեկամությունն ամրապնդելու, բանակային խաղերին մեծապես աջակցելու եւ ներդրած ավանդի համար։ Դավիթ Դավթյան, Սիփան Գյուլումյան, Զինուժ, Մոսկվա, Ռուսաստանի Դաշնություն։ Թողարկման այս հատվածում առաջարկում ենք ծանոթանալ անցող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք դրվագների համարոտ և մեկ տեսաշարով։
Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը հյուրընկալել է Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների արտակարգ և լիազոր դեսպանին, Միացյալ Նահանգների առաքելության ղեկավարի նորանշանակ տեղակալին և ռազմական կցորդին։ Դեսպան Լին Թրեյսիի խնդրանքով նախարար Կարապետյանը ներկայացրել է Հայաստանի սահմաններին տիրող իրավիճակը, նշելով ադրբեջանական կողմից պարբերաբար իրականացվող սադրանքների մասին։ Արշակ Կարապետյանը վերահաստատել է խնդիրները խաղաղ ճանապարհով կարգավորելու հայկական կողմի պատրաստակամությունը, միևնույն ժամանակ շեշտելով Հայաստանի սահմանները և տարածքը քային անձեռնմխելիությունը պաշտպանելու վճռականությունը։ Նույն օրը նախարարը հանդիպել է Հայաստանում Չինաստանի արտակարգ և լիազոր դեսպան Ֆան Յունի հետ։ Արշակ Կարապետյանը ներկայացրել է տարածաշրջանային իրադրությունը և Հայաստանի սահմանամերջ շրջաններում վերջին օրերի զարգացումները։ Կողմերը բարձր են գնահատել հայ-չինական փոխգործակցությունը մի շարք ոլորտներում։ Խորհրդակցություն եռամսյա հավաքների ընթացքի մասին պատասխանատու ստորաբաժանումների ղեկավարները պաշտպանության նախարարին են զեկուցել հավաքների առաջին մի քանի օրվա արդյունքների վերաբերյալ։ Արշակ Կարապետյանը հրահանգել է անել հնարավորը հավաքների եռամսյա ժամկետն առավելագույնս արդյունավետ օգտագործելու և մասնակիցների տեսական ու գործնական գիտելիքները էապես հարստացնելու համար։ Արշակ Կարապետյանն ընդունել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության ռազմական մասնագետների պատվիրակությանը, որը ժամանել է հայ-ռուսական երկկողմ գործակցության շրջանակում հերթական քննարկումների նպատակով։ Ռուսական պատվիրակության ղեկավար գեներալ-մայոր Վալերի Ժիլյան տեղեկացրել է առաջիկա աշխատանքների ուղղությունների և ծավալի մասին։ Արշակ Կարապետյանը նշել է հայկական կողմի համար առավել կարևոր նշանակություն ունեցող հարցերի շրջանակը։ Սեպտեմբերի 3-ին Պաշտպանության նախարարը և զինվաճուժերի գլխավոր շտաբի պետը հետևել են արտակարգ իրավիճակների նախարարության անձնակազմի ներգրավմամբ անցկացվող ուժեղ երկրաշարժի դեպքում փրկարարական աշխատանքների կազմակերպումն ու իրականացումը աղետի գոտում թեմայով ցուցադրական հատուկ տակտիկական ուսումնավարժությանը։ Ներգրաված էր 150 ծառայող փրկարար ծառայության բոլոր ստորաբաժանումներից։ Պաշտպանության նախարարին է հյուրընկալվել Հայաստանում Նիդերլանդների թագավորության արտակարգ և լիազոր դեսպանը, ում խնդրանքով պաշտպանական գերատեսչության ղեկավարը ներկայացրել է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը։ Կարծիքներ են փոխանակվել տարածաշրջանային և միջազգային անվտանգային միջավայրի երկկողմ և բազմակողմ ձևաչափերով համագործակցության հնարավորությունների վերաբերյալ։ Պարգևատրվել են Արցախյան 44-օրյա մարտերին մասնակցած բժիշկները, գերատեսչական մեդալներ են հանձնվել պատերազմի ընթացքում բազմաթիվ զինծառայողների և կամավորների կյանքեր փրկած բուժաշխատողներին։ Պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանը շնորհակալություն է հայտնել Սպիտակ բանակի ներկայացուցիչներին անձնվեր աշխատանքի և նվիրումի համար։ Հագվի համայնքում անցկացվել է 44-օրյա պատերազմում զոհված լեյտենանտ Գևորգ Կիրակոսյանի նվիրված հուշ ցերեկույթ։ Միջոցառման ընթացքում հերոսի հորն է փոխանցվել լեյտենանտ Կիրակոսյանին հետ մահու շնորված մարտական ծառայության մեդալը։ Տեղի է ունեցել դասակի հրամանատարին նվիրված գրքի շնորհանդես։ Նույն օրը համայնքին հարակից հատվածում բացվել է նաև Գևորգ Կիրակոսյանի անունը կրող հանգստյան գոտին։ Երևանի համար 175 դպրոցում տեղի է ունեցել Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված փոխգնդապետ Անդրանիկ Մանուկյանի հիշատակին նվիրված միջոցառում։ Բացվել է հերոսի անունը կրող լսարան։ 39-ամյա փոխգնդապետը իր ջոկատով կռվել է հակառակորդի խոշոր խմբավորումների դեմ։ Մարտադաշտը չի լքել և չի նահանջել անգամ վիրավոր վիճակում։ Անդրանիկ Մանուկյանը զոհվել է հոկտեմբերի 21-ին Դրախտիկ սրնախ հատվածում ընթացող մարտերի ժամանակ։ Հուշ երեկո նվիրված 44-օրյա պատերազմի անմահ հերոս Գևորգ Ջավախյանի հիշատակին։ Հարազատ շենքի բակում բացվել է նրա անունով պուրակ, հուշաղբյուր և խաչքար։ Տանկի նշանառու օպերատոր Գևորգը մարտի դաշտում հերոսական պայքար է մղել թշնամու դեմ։ Հոկտեմբերի 20-ից սկսած նրա տանկը հայտնվել է թշնամու հիրախում, իսկ հոկտեմբերի 24-ին խոցվել է հակառակորդի ԱԹՍ-ի հարվածից։ Գևորգը հետմահու պարգևատրվել է արիության մեդալով։ Հուշ երեկոյի ընթացքում մերօրյա հերոսի ընկերներն ու հարազատները պատմել են մարտի դաշտում Գևորգի գործած սխրանքների մասին, որոնք հավերժ կմնան մեր պատմության էջերում որպես անձնվիրության և արիության վառվկայություններ։ Եվ նախարարության վարչական համալիրում տեղի է ունեցել պաշտպանական գերատեսչության պատվերով Հայաստանի պետական բարձրագույն ուսումնական հաստատություններում ուսումնառություն ավարտած երիտասարդների ծառայության վայրի ընտրության և սպայական պաշտոնների նշանակման գործընթացը վիճակահանության սկզբունքով։ Պաշտպանության նախարարի տեղակալ Արման Սարգսյանը տղաներին մաղթել է հաջողություն, հույս հայտնելով, որ սպայական ուսադիրներով բանակ զորակոչվող երիտասարդների նոր հերթափոխը, գիտակցելով իր առաքելության կարևորությունը, կանի առավելագույնը մասնագիտական որակների անընդհատ կատարելագործման և դրանք ի շահ բանակի մարտունակության ամրապնդման ծառայեցնելու ուղղությամբ։Շարունակում ենք թողարկումը։ Այս շաբաթ Հանրապետությունում մեկնարկեց նոր ուսումնական տարին։
Սեպտեմբերի 1-ը տոնական է ոչ միայն հանրակրթական ուսումնական հաստատություններում, այլ նաև ռազմական կրթօջախներում։ Հանդիսավորությամբ, մեծ շուկով և իհարկե զինվորական կարգով ռազմական ավիացիոն համալսարան ընդունված կուրսանտները գիտելիքի օրը երթում տվեցին հայրենիքին ծառայել անձնավիրաբար և անմնացորդ։ Հայրենիքի ապագա պաշտպանները հստակ գիտակցում են իրենց առանցքային նշանակությունը բանակի համար։ Հետպատերազմյան ժամանակաշրջանում գիտեն, պետք է կուտակել առավելագույն գիտելիքներն ու հմտությունները արժանի զինվորականներ դառնալու համար։ Ես, Հարություն Գևորգի Չովանյանը, ծառայության հասնելով Հայաստանի Հանրապետության զինված ուժերում հանդիսավոր երթվում եմ։ Անձնվիրաբար ծառայել հայրենիքիս, Հայաստանի Հանրապետությանը և հանուն նրա չխնայել կյանքս։ Ենթարկվել Հայաստանի Հանրապետության օրենքներին և անվերապահորեն կատարել հրամանատարի յուրաքանչյուր հրաման։ Այսպես հայրենիքին անձնվիրաբար ծառայելու երթում տալով է յուրաքանչյուր կուրսանտ ոտք դնում զինված ուժեր։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Մագնիշար։ Լսում եմ։ Գիտելիքի օրը սեպտեմբերի 1-ը տոնական և խորհրդանշական է նաև ռազմական կրթօջախներում։ Բազմաթիվ երիտասարդներ հանդիսավորությամբ իրենց ծառայողական ուղին են մեկնարկում Արմենակ Խամփերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանում։ Այսօր տվեցինք զինվորական երթում և այսօր օրվանից պատրաստ ենք սովորել ամբողջ ուժով, որպեսզի պիտանի զինվոր դառնանք մեր երկրի համար։ Ծնունդով Թալիշեցի տղան հակաօդային պաշտպանության ֆակուլտետ է ընդունվել։ Ասում է, այսօրվա իր մարտական խնդիրն է հնարավորինս շատ գիտելիք կուտակել, փորձ ձեռք բերել։ Հենց այդ պատգամով է նրան զինված ուժեր ճանապարհել նաև մայրը, ում համար նույնպես օրը պակաս կարևոր չէ։ Մարդ, երբ ընտրում է զինվորականությունը, առաջին հերթին իր մեջ ուրեմն պետք է ունենա հայրենասիրություն։ Հայրենասիրություն հայրենիք հերրից չեն սիրում, չէ՞։ Հայրենիքը սիրում են հայրենիքում ապրելով, հայրենիքը սիրում են հայրենիքում արարելով։ Ես իմ տղաներին այդպես եմ դասիակում. Սիրեք ձեր հայրենիքը, արարեք ձեր հայրենիքում։ Շարքում գտնվողների շատերի համար զինվորականությունն ու ծառայությունը խորթ չեն։ Տղաներից ոմանք Խամփերյանցի անվան ռազմական համալսարանն են եկել, Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանից։ Սա Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանի ռումբիկն է, որը տալիս են բոլոր մոնթեականներին ավարտելուց հետո, իսկ այս մեկը լավագույն զինվոր կրծքանշանն է, որը տալիս են լավագույն սպորտով զբաղվողներին։ Նարեկի խոսքով վարժարանում ստացած իր գիտելիքների շնորհիվ է, որ կարողացել է շարունակել ռազմական կրթությունը բարձրագույն ուսումնական հաստատությունում։ Վարժարանի դասակի հրամանատարի խորհրդով էլ ընտրել է կապավորի մասնագիտությունը։ Զինվորական երթումը տալուս ես ինձ ավելի վստահ զգացի, քանի որ արդեն ես ընդգրկեցի զինվորականի շարքը և 20 տարի պատրաստ եմ ծառայելու հայրենիքիս։ Այսօր զինվորական երթում են տալիս նաև համազգեստ կրող իգական սեռի ներկայացուցիչները, որոնք հայրենիքը պաշտպանելու վճռականությամբ ոչինչով չեն զիջում տղաներին։ Ուտե դրժեմ երթում ես, թող պատժվեմ օրենքի ամբողջ խստությամբ, երթվում եմ։ Սաթենիկը նույնպես մոնթեական է, վաղուց ինտեգրված է բանակային վարք ու բարքին, իսկ ավիացիոն համալսարանում ընտրել է ամենապահանջված մասնագիտություններից մեկը։ Անթաչուց հրչով սարքի շագործում եմ կառավարում բաժինն եմ ընտրել, ուժերիցս էլ ավելին կարող եմ անել, որովհետև ցանկանում եմ դառնալ հայրենիքի արժանի սպա, որպեսզի կարողանամ հետագա սերունդին, հետագա զինվորներին իմ իմացականով օգտակար լինեմ։ Ավիացիոն համալսարան ընդունված երիտասարդներից շատերին այսօր ռազմական բուհ է բերել նաև զինվորական դառնալու ընտանեկան ավանդույթը։ Զինվորական չեն դառնում, զինվորական ծնվում են։ Զինվորականի մասնագիտությունը շատ բարդ մասնագիտություն է, պետք է զգաս քո երակներով, թե ինչա զինվորականը, ինչա զինվորական մարդը։ Սերյանի հայրն Արցախյան առաջին պատերազմի վետերան է, քույրն ավիացիոն համալսարանի կուրսանտ։ Ինքն էլ այսօր վստահորեն համալրում է բանակի շարքերը, այն գիտակցմամբ, որ ինչ որ մի պահի նաև իրենից է կախված լինելու հայրենի երկրի անվտանգությունն ու պաշտպանությունը։ Առաջի օրվանից, որ մտել եմ այս համալսարան, մի ուրիշ ոգևորություն եմ զգացել, թե դասախոսական կազմից, թե մեր հրամանատարներից, բոլորը սենց ոգևորել են, որպեսզի մենք դառնանք զինվորականներ, ազգի համար գիտակից սպաներ, բոլորս էլ գիտակցում ենք մեր պատասխանատվության աստիճանը, բոլորս էլ պատրաստ ենք ամեն գնով պաշտպանել մեր հայրենիքը, մեր հայրենի օրանը։ Խորհրդանշական օրվա կապակցությամբ կուրսանտներին շնորհավորելու են եկել նրանց ծնողները, հարազատները և իհարկե ռազմական կրթության ոլորտի պատասխանատուները։ Եվ այսպես 2021-2022 թվականների ուսումնական տարվա սերնդափոխությունն ավիացիոն համալսարանում կատարված է։ Ըստ վարժերի և մասնագիտությունների, կուրսանտները գնում են լսարան, սերտելու զինվորական կյանքի առաջին դասը։ Լաուրա Մամյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։ Շուրջօրյա մարտական հերթապահությունը հանրապետության բոլոր ուղություններով և բոլոր սահմանագոտիներում իրականացվում է անշեղորեն։ Հայ դիրքապահները ոչ մի վայրկյան չեն կորցնում զգոնությունը և աչալրջորեն հետևում են հակառակորդի յուրաքանչյուր շարժին և գործողությանը։
Հանրապետության հյուսիսարևելյան սահմանը պաշտպանող մեր տղաները մարտական կենսագրություն ունեն, որն ամեն օր ու ժամ լրացվում եւ ուրվագծվում է առաջնագծում ամենօրյա մարտական ծառայությամբ։ Նրանք Արցախյան 44-օրյա մարտերին են մասնակցել եւ այսօր էլ յուրաքանչյուր պահի պատրաստ են հաստատակամորեն պաշտպանելու հայրենի եզերքի սահմանները։ Նաիրա Համբարձումյանի ռեպորտաժը։ Եվս մի ոլորան ու նորից բարձունքին ենք։ Հանրապետության հյուսիսարևելյան դարպասները հսկող հենակետերից մեկում։ Ազատ հերթափոխի անձնակազմն անմիջապես գործի է անցնում։ Գետնատնակի ներսն ու դուրսը լցվում է սուրճի բույրով, իսկ առաջնագծում սովորական սուրճն էլ յուրահատուկ է բուրում։ Մինչ կհասցնես կռահել, թե այդ ինչ առեղծված է, սրճեփից բարձրացող գոլորշին այրելու աստիճան տաքացնում է, բույրը թանձրանում։ Հետո բույրն ու գոլորշին բաժին-բաժին լցնում են բաժակներն ու տղաները տեղավորվում են սեղանի շուրջ։ Բոլորն էլ այս շրջակա գյուղերի բնակիչներից են, լավ գիտեն սահմանի կարգավիճակը, սահմանամերձ գյուղելնելու կարգավիճակը։ Բոլորն էլ 90-ական թվերից սկսած երևի արդեն իրանց համար պարզա, իրանց հայրեր, իրանց պապեր, իրանց հոպարները կրվել են այս հողի համար, այս ջրի համար։ Բաժակներից բարձրացող գոլորշու ջերմությունն ամեն ումպի հետ արթնացնում է վերհուշը։ Պատերազմի օրերն են հիշում ու վերջին ումպի հետ բաժակը դատարկվում է։ Զրույցը կիսատ մնում, նորից հերթափոխ է։ Այս պահի դրությամբ կոնկրետ մեր պաշտպանության հատվածում նորմալ է, հակառակորդի կողմից հրադադարի խախտումներ չկան։ Տղաների մարտական ոգին բարձր է, մենք ընկճվելու ոչ մի տեղ չունենք, մենք պատրաստ ենք ամեն գնով մեր խնդիրը կատարելու։ Մայոր Էլոյանը գումարտակի հրամանատարի տեղակալն է, ամեն ինչ սկսվեց ուսանողական տարիներին։ Մասնագիտությամբ պատմաբան է, այնպես էր ստացվել, որ մագիստրոսական թեզի ուսումնասիրության թեմա էր ընտրել 90-ականներին Արցախում ու նրա շուրջ ծավալված իրադարձությունները։ Տպավորվել էին հատկապես օղակգործողությունն ու Շահումյանի բռնի հայաթափումը։ Հենց գիտական ուսումնասիրությունների ընթացքում էր հասկացել, ինքը գիտությամբ սահմանափակվել չի կարող։ Այս պայքարը ինքը բանակի շարքերում պիտի շարունակի։ Պատրաստ ենք նույնիսկ մեր կյանքի գնով, մեր այրյան գնով, մեր կորցրած հերոս տղեկի այրյան գնով ձեռք բերված հողը չենք թողելու երբեք թուրքին, թշնամուն չենք թողելու, հաստատ գնալու ենք մինչև վերջին կաթիլ արյունը։ Պատմաբան հրամանատարի հետ զրուցում ենք հայդուկային շարժումից, 90-ականների պատերազմից, գալիս հասնում մեր օրեր։ Հերոսական դրվագների պակաս այս պատերազմում էլ չենք ունեցել։ Ու իրենք իրենց պատմություններն են պատմում, որ առանձին պատերազմի համայնապատկերի մի կարևոր պատառիկն են։ Ոչ մեկս հետ չենք անգնել։ Առանց մտածել, գիտակցելով, որ ունենք երեխեք, ընտանիք, ծնողներ, հետ դնելու ոչ մի բան չի եղել։ Ինչպես սկսվեց պատերազմը։ Իրենց բաժին կռիվն իրենք սկսեցին երգով, կամավորի երգով, որովհետև իրենք կամավոր էին գնում Արցախ, որովհետև իրենք հավատում էին, խաղաղությունը չեն նվիրում, խաղաղությունը նվաճում են եւ նվաճում են կռվելով։ Ով կամավոր է գրվում, այդ օրից հերոս է նա, իր ազգի ազնիվ կրվում, ամենամեծ հույսն է նա, սիրահոժար մահնաչկերին է գնում, արյուձի պես էր կրվում, սիրահոժար մահնաչկերին է գնում, արյուձի պես էր կրվում։ Սկսած մեր գնդի հրամանատարից մինչև այն սերժանտ մեր կողը կայնած մինչև վերջ մնացել։ Ու ինչ մեզանից կախված կար, ինչը որ մեր հնարավորություններում էր, մենք արել ենք, բայց մի քայլ մենք մատակեցից ոչ հետ են գնացը, ոչ մի կտոր հող ենք այդ ժամանակ զիջը։ Քարվաճառի պաշտպանական ուժերին աջակցության շտապող անձնակազմի մեծ մասը կես ճանապարհին զոհվեց հակառակորդի անօթաչու սարքի հարվածից։ Ծառայակից 9 ընկերների կորուստը անասելի ցավ էր, բայց ասում են, թե ցավ կա, որից եթե չեն մեռնում, էլ ավելի են զորանում։ Վիրավորում ստացավ ու տեղափոխվեցի Վարդենես, ընդեց ուղեր գրվեցի դեպի Երևան, բայց այդքանից հետո էլի ես չպարկեցի, հա, ոնց որ կամավոր էլի հրաժարվեցի բուժումներից ամեն ինչից, նորից առաջնագից, արդեն կապիրնելով հնամտարության հետ։ Բեկորները դեռ կրծքավանդակում են, բայց բեկորները չէ, որ ցավեցնում են։ Զգացումներ կան, որ կարող են ավելի ուժգին ցավեցնել։ Պատերազմից հետո ինչ փոխվեց։ Պատերազմից հետո շատ բան է փոխվել։ Թե կորցրինք ընկերներ, կորցրինք
իքը ջահել տղեկ, որ այսօր պետքա կյանք մտնեին։ Օրն իրիկն անում է, դիրքում հերթափոխները ժամացույցի սլակներին համընթաց հաջորդում են մեկը մյուսին։ Անտարի ոլորաններն իջնում հասնում են զորամաս, տղերքը մնում են վարձունքում։ Ճաշարանի ճանապարհին զինվորը կանգնում է զորամասի մատուռի առաջ, դեմքով դեպի աջ, դեպի հուշապատը, փառք տալիս մարտում ընկած ընկերոջը ու մտքում էլի անսովոր մի բան հանգիստ չի տալիս։ Պատրաստ ենք կատարել ցանկացած հրաման մեր զորամասի հրանատարի գլխավորությամբ։ Ցանկացած խնդրի պատրաստ ենք միանշանակ մարտի։ Որ հանկարծ ինչ-որ մի բան այն չլինի, հաստատ պատրաստ ենք այսպես նույն դուխով, նույն ձևով անցնել հակառակորդի թիկունքը։ Ընկերների ու հայրենիքի կորուստը ցավ է, անպատմելի, աննկարագիր ցավ։ Ասում են, թե պատերազմն իրենց չսպանեց, ուրեմն այդպես էր պետք, բայց այսպես ապրելն էլ հեշտ չէ։ Պատերազմի բերքերը երբեք չեն սպիանում, դրանք մշտապես ցավեցնում են, ցավել կա ցավել, պարզապես պատերազմի տված ցավն ուրիշ զորություն ունի։ Նայրա Համբարձումյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Արցախյան վերջին պատերազմի մարտական դրվագները եւս մեկ անգամ ապացուցեցին, որ համազգեստ եւ ուսադիր կրող յուրաքանչյուր կին զինվորական նույնպես հայրենիքի նվիրյալ պաշտպան է։ Տղաների հետ հավասար 44 օր նրանք անձնվիրաբար կռվեցին եւ անկախ մարտական խնդրի դժվարությունից ու վտանգի աստիճանից հավատարիմ մնացին զինվորական երթմանը, պայքարեցին անմնացորդ։ Այդ նվիրյալ հայուհիների շարքից են նաև Հանրապետության հյուսիսարևելյան ուղությունում ծառայող ավագ լեյտենանտներ Քրիստինե Մկրտչյանն ու Սյուզի Հովանիսյանը։ Նրանք մարտական գործողությունների ամենաթեժ ճակատներից մեկում ջրականում են կռվել և յուրաքանչյուր նիր դիրքում բարձր արհեստավարժությամբ է կատարել մարտական առաջադրանքը։ Արդեն մոտենում էր, որ իջնում էր մեր վրա, ձեռքից մեջ, բռունցքից մեջ սենց ամուր պահել եմ, ու իմ երևի վերջին բառը եղել է «Աստված ջան, մի թող որ գնանք»։ Պատերազմի 44 օրերի ամենաօրհասական պահերին թշնամու հարվածներից թալիսման Աստվածաշունչն է օգնել ու փրկության հույսներ շնչել ավագ լեյտենանտ Քրիստինե Մկրտչյանին։ Արդեն 5 տարի զինված ուժերում ծառայող աղջիկը չէր էլ պատկերացնում, որ ոչ միայն ինտեգրվելու է բանակային կյանքին, այլև կռիվների է մասնակցելու։ Ստանալով մարտական խնդիր, ստորաբաժանման կազմով դուրս ենք եկել Արցախի Հանրապետության հրաֆային մաս, զբաղեցրել ենք մարտակարգ։ Ես որպես դիվիզիոնի հետախուզության պետ կառավարման դասակի անձնակազմի հետ զբաղեցրել եմ մարտակարգը եւ վարել եմ ակտիվ հետախուզություն։ Ավագ լեյտենանտի առաջին մարտական դիրքն ամենաթեժ ճակատն էր՝ ջրականը։ Քրիստինեն օր ու գիշեր հետախուզում է հակառակորդի դիրքերն ու յուրաքանչյուր շարժը, զինտեխնիկայի կուտակումներն ու մարդուժի գործողությունները եւ անձնակազմի հետ հրետանային դիպուկ կրակով ոչնչացնում թշնամական թիրախները։ Որոշել եմ կոորդինատները փոխանցել դիվիզիոնի հրամանատարին։ Դիվիզիոնի հրամանատարը իր հերթին իջացրել է կրակային դիրք եւ ոչնչացրել ենք հայտնաբերված նշանակետերը, հակառակորդին պատճառելով մեծ վնաս, այդ թվում նաեւ մարդկային։ Մեր կազմակերպված համաուժ գործողությամբ մեծ դեր ենք ունեցել գնդի կրակի կառավարմանը։ Տախուզական ճմրի հրամանատարը զեկուցում է դիտագետի տվյալները։ 14 օր աղջիկ սպան ջրականում է մարտնչել, իմի բերել զինվորական հմտությունները, թողնելով ռետանու հետախուզությունը կամավորների օգնությամբ ստանձնել է հակառակորդի տանկային Շարասյան գրոհը կասեցնելու մարտական խնդրի կատարումը։ Մոպ անձնակազմի հետ ինձ ես վերապահել եմ մի հատ դիտակետ իմ դիտակետից աջ ծավալելու եւ իրենց հետ տանկերի մոտենալու դեպքում իրենց հետ մարտական խնդիր կատարելու որպես հակատանկային ստորաբաժանման հրամանատար, ոգևորել եմ իրենց, պահել եմ բարձր մարտական ոգին։ Հոկտեմբերի 13-ը ավագ լեյտենանտի հուշերից երբեք չի ջնջվի։ Այդ օրը նա կորցրել է իր 4 զինվորին, 2-ը ծանր վիրավորվել են, ինքն էլ մահվան աչքերին է նայել, բայց հրաշքով փրկվել։ Անձնակազմը թաքստոցում է եղել, իսկ ինքնու դիվիզիոնի հրամանատարը անօթաչյունների հրթիռների հարվածների ներքո շարունակել են հետախուզել հակառակորդի շարժը, բայց թշնամու հերթական հարվածը թաքստոցին էր, որտեղ իր զինվորներն էին։ Չնայած դրանց ավելի դաժան պահեր էլի եղել են իմ մարտական գործողությունների շրջանում, բայց կոնկրետ այդ մեկը, որ իմ անձնակազմն է զոհվել, միշտ կմնա իմ հիշողության մեջ։ Ես անընդհատ վերախոսում եմ եւ վերապրում եմ, անընդհատ գնում եմ այդ պահը։ Մարտի
վիրավոր սրտով էլ Քրիստինեն շարունակել է կռվել, ոչ մի վայրկյան չհուսալքվելով։ Ասում է, ամենածանր պահերին ինչ-որ գերմարտկային ուժ էր ստանում։ Հիշում է, օրեր շարունակ ոչինչ չէր կերել ու չէր քնել, լիովին հյուծված, բայց իրեն հաջողվեց միայնակ կրակի կոտուց դուրս բերել իր երկու հաղթանդամ վիրավոր զինվորներին և փրկել նրանց կյանքը։ Երթազոր ուժի մեջ էր հայտնվել, որ իմ զինծառայողները, ասենք, իրանց ֆիզիոլոգական կառուցվածքով շատ մեծ էին ու ծանր, ես այդ պայն ոնց եմ կարողացել այդ նասիլկան բարձրացնել, ոնց եմ կարողացել տեղավորել մյուս մեքենայի մեջ, բարձրացել տեղավորել եմ, հետո մյուս վիրավորին, իջել եմ ուսիս եմ հենել, ինքը դեռ կարողանում էր քայլել, ուղեկցել եմ մյուս մեքենան այնտեղից, նոր եկած բժիշկը հարցնում է բժշկուի, վիրավոր, ինչ աստիճանի վիրավորում է ստացել, ասում ես բժշկուին չեմ, ես իրենց հրամանատարն եմ։ Վերադառնալով առաջնագիծ, նա շարունակել է իր զորքի առջևում լինել, իր տղաներին պահելով թիկունքում, այդպես գոնե ինչ-որ չափով պաշտպանելով նրանց կյանքը։ Այս ճակատամարտ էր, որին մենք մասնակցեցինք, իմացանք, որ կարելի ավելի թե լավ ենք պատրաստված, ավելի լավ պատրաստվենք։ Ես ինձ ուղղակի այս ճակատամարտում էլի հաղթող եմ համարում։ Անակնկալի չեկանք, քանի որ մենք գիտենք մեր թշնամուն ու մենք պատրաստ ենք նրան դիմակայելու։ Հիմա մենք կատարում ենք դասընթաց, թե ինչպես մարտի ժամանակ կապի կազմակերպումը իրականացնենք։ Սյուզի Հովանիսյանը նույնպես պատերազմի մասնակից է, ավարտելով Խամբերյանցի անվան ռազմական ավիացիոն համալսարանը կապավորի մասնակցությամբ, աղջիկը մշտապես գիտակցել է իր առաքելությունը։ Ես ինձ երբեք չեմ առանձնացրել տղաներից, միշտ մտածել եմ, ոնց նրանք, այնպես էլ մենք, եթե մենք կրում ենք այս համազգեստ ու գտնվում ենք այս համակարգում, ուրեմն մենք նրանց հետ հավասար պատրաստ ենք մասնակցել ցանկացած գործողության։ Մարտի ավագ լեյտենանտ Հովանիսյանի բնակիցը նույնպես ճիրականն էր, իսկ մարտական խնդիրը հենակետերի միջև անդադար կապը ապահովելը։ Կապը գործել է մշտապես առանց խափանման, մենք կապի խնդիր չենք ունեցել։ Բոլոր խնդիրները, որոնք հաղորդվել են, անմիջապես հասել են համապատասխան մարդկանց ու կատարվել են։ Պատերազմն իր համար շոկային էր, ասում է, անմարդկային դաժանություններ է տեսել, բայց չի նահանջել, որովհետև հայրենիքն իր կարիքն ուներ։ Արցախը իմ համար նույնպես հայրենիք է եղել, ու մենք գործողությունների մասնակցել ենք ոչ թե որպես Արցախի հանրապետություն պաշտպանելով, այլ պաշտպանելով մեր հայրենիքը, մեր տունը։ Ու այդպես իրենց տունն էին պաշտպանում բոլորը։ Սյուզին հիշում է, չէր հասցնում հրամանը հնչեցնել, իր զինվորներն արդեն նետվում էին կատարելու։ Ունեցել ենք զինվոր, որ կապավոր չի եղել, բայց ամեն անգամ հենց մեր ագրեգատը հանգչում էր, մեկ էլ է զինվորը անհետանում էր։ Մի քանի րոպե հետո բենզինը ձեռով եկալած կգար, միանգամից ինքը միացնում էր ագրեգատը ու սկսում էր աշխատացնել, որ կապի խնդիր հանգարց չունենանք։ Հակառակորդի ուղիղ նշանառության տակ ավագ լեյտենանտը միայնակ կիլոմետրերը հաղթահարել, որպեսզի կարողանա լիսքավորել զինամթերք տեղափոխող մեքենաների ռադիոկայանները, ապահովելով դրանց անխափան աշխատանքը։ Ինձ համար շատ դժվար է եղել անծանոթ տեղանքում մենակ քայլել, երբ անհատի թռչող սարքեր կան վերևում, բայց դա ինձ չի անհանգստացրել, քանի որ ես ունեի խնդիր, որը պետքա կատարվեր։ Ավագ լեյտենանտ Հովանիսյանն առաջնագծում ոչ միայն կապավոր է եղել, այլև քույր ու ընկեր զինվորների և բուժակ վիրավորների համար։ Միջև բժիշկների հասնելը նա անձամբ էր տղաներին տարհանում մարտադաշտից և առաջին օգնությունը ցուցաբերում։ Շատ հարազատ զինվորներ, ում հետ ես համարա 2 տարի ծառայել եմ, երբ որ վիրավորվեցին, այդ ժամանակ խնդիրը նրանց օգնելն էր, առաջին օգնություն ցուցաբերելը և նրանց մարտի դաշտից տարհանելը, ու ես փորձել եմ դրան ամեն հնարավոր ձևով մասնակցեմ, օգնեմ ու աջակցեմ, ինչով որ կարողանում եմ։ Սյուզի Հովանիսյանն ու Քրիստինե Մկրտչյանն Արցախյան երկրորդ պատերազմից հետո էլ շարունակում են պատվով ծառայել հայրենիքին և բանակին։ Միայն թե կարևոր դասը սերտաց, անընդմեջ հարստացնել գիտելիքները, կատարելագործել հմտությունները, յուրաքանչյուր նորակոչիկից պատրաստել մարտունակ ու նվիրյալ ռազմիկ։ Սա է այսօրվա մարտական խնդիրը ավագ լեյտենանտների համար։ Լաուրա Մամյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։ Եթերում Զինուշն էր շաբաթվա առանցքային իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով առցանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ ուղիղ մեկ շաբաթ անց է, նույն տեղում, նույն ժամին։ Մնացեք խաղաղությամբ։